Բարև ձեզ, ժողովուրդ ջան։ Մենք կրկին մեր թանկագին Սարգիս Պետրոսյանենց տանն ենք։ Ուրեմն տեսեք ինչ ենք գտե, ավելի ճիշտ ես եմ գտե, ինձի հուշեց, ես է բան։ Հին ավստրիական հրացան է, մուշկետ է էս, 1820 թվերի, չէ՞ երևի։ Հա, երևի 20-ական սկիզբ։ Ու էս հրացանը ունի պատմություն, որն որ ես կուզեի հենց մեր պարոն Պետրոսյանին, որ պատմեր մեզի, ինչ է հասել ձեզի էս հրացանը, ում հրացանն է։ Ուրեմն էս հրացանը եղել է իմ պապիս հոր հրացանը։ Մերոնք ալաշկերտցիներ են։ Ուրեմն մեր Պետրոսյան ազգանունը Օդաբաշի Պետրոսի անունից է։ Օդաբաշի Պետրոսցին սպանել էր Ալաշկերտի քուրդ բեգի տղեն։ Եվ բանը, ինք Պետրոսը ունեցել էր մեկ քանի զավակ, որոնցից երևի երեքն էին տղա եղել, ու տղեկից փոքրը որոշել էր վրեժ լուծել։ Վրեժ լուծելու համար կոնտրաբանդ ապրանք ունեցողներից առել էր էս հրացանը, ավստրիական հրացանը։ Ուրեմն տվել էր 10 ոչխար, 10 ոչխար, այդ մեծ, 10 ոչխար, երկու կամպրիցակ, հա, եւ երկու ոչխար էլ տվել էր, որ իրանք կրակ էլ սովորեցնեն։ Էս հեշտ չէր էլի բանը, կրակ էլ սովորելը, որովհետեւ դրա համար պիտի նաեւ կարողանային կայծքարի հետ, բանի հետ կապված հարցերը լուծել, իրանց ասելով չախմախի էլի։ Հա, մի խոսքով, եւ հարմար պահերի է սպասել, եւ հարմար պահերը երևի եկել են այն ժամանակ, երբ որ սկսվել է ռուս-թուրքական 1828-29 թվի պատերազմը։